Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և հերքել են Ադրբեջանի ՊՆ պնդումները, թե իբր երեք Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանի արևելյան հատվածի ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Կառավարության այսօրվա որոշումով պատերազմի 50 զոհի փորձանմուշ կուղարկվի Նիդերլանդներ, ԴՆԹ փորձակնության նշվել է, որ նրանց մասունքներից Հայաստանում հնարավոր չի եղել նմուշներ առանձնացնել։ Պաշտպանության նախարարության տվյալներով պատերազմից հետո հայկական կողմը 76 անհետ կորած զինծառայող ունի, այդ մասին ֆակտորային ՀՄ տեղեկանում է, ԲՆ ներկայացրած մի նախագծից, որի համաձայն պետությունը անհետ կորածների ընտանիքներին յուրաքանչյուր ամիս 300 000 դրամի աջակցություն կտրամադրի 15 ամիս ժամկետով։ Կառավարությունը 80 000 դոլարի օգնություն կուղարկի չգտնաժամային իրավիճակների պատճառով Իրաքի կենտրոնական և հարավային շրջաններից, ինչպես նաև Սիրիայից Իրաքյան Քուրդիստանի տարբեր բնակավայրեր տեղափոխված հայերին։ Ըստ արտաքին գործերի նախարարության, հայերն այնտեղ ապրում են կենցաղային ծանր պայմաններում և մարդասիրական աջակցության կարիք ունեն, նման հայ ընտանիքների թիվը շուրջ 250 է։ Ազգային ժողովն առաջին ընթերցմամբ ընդունել է ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագիծը, որի դրույթների համաձայն օրինակ քվեարկության ընթացքում գրիչներ չեն օգտագործվի։ Առաջին ընթերցմամբ ընդունված մեկ այլ նախագծով հաշմանդամություն ունեցող անձը կարող է գործատուից խելամիտ հարմարեցումներ պահանջել։ Կառավարության այսօրվա որոշումներից մեկով էլ 12 միլիարդ դրամ կուղվի 2 միջպետական, 6 հանրապետական, 4 մարզային նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգմանը։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը և վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձներ են հղել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին Ֆրանսիայի ազգային տոնի առիթով։ Եվրամիությունը և Ռուսաստանը պայմանավորվել են ապրանքների տարածման շուրջ Կալինինգրադի մարզ եվրոպական կողմից պարզաբանել են, որ անհնար է սահմանափակել ապրանքների տեղաշարժը Ռուսաստանի սուբյեկտների միջև և բոլոր ապրանքները, որոնք տարվում են Կալինինգրադի մարզ, որպես բացառություն կհանվեն պատժամիջոցային ցուցակներից։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավար Թեդրոս Գեբրեյեսուսը ողջ աշխարհի կառավարություններին կոչ է արել վերադառնալ դիմակներ կրելու ռեժիմին, քանի որ COVID-19-ից մահացությունների թիվը շարունակում է աճել։